ուրախ եմ այսօր Երևանում հյուրընկալել Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար, իմ շատ լավ բարեկամ եւ գործընկեր Սեյեդ Աբբաս Արաղչիին։ Օգտվելով առիթից նախ թույլ տվեք շնորհավորել գործընկերոջս եւ Իրանի բարեկամ ժողովրդին Նովրուզի նոր կյանք եւ զարթոնք խորհրդանշող տոնի կապակցությամբ։ Պետք է նշեմ, որ սա իհարկե իմ եւ պարոն նախարարի առաջին հանդիպումը չէ, մենք հանդիպել, համագործակցել ենք միջազգային հարթակներում եւ սա նախարարի պաշտոնում պարոն Արաղչիի առաջին այցն է Հայաստան, ուստի պարոն նախարար, շնորհակալ եմ իմ հրավերը ընդունելու եւ այսօրվա համապարփակ քննարկումների համար։ Հարգելի գործընկերներ, ես գոհունակությամբ, պարոն նախարար, ես առիթ ունեցա արդեն շնորհակալություն հայտնելու ձեզ իմ հրավերը ընդունելու եւ Հայաստան այցելելու համար եւ իհարկե շնորհավորեցի Իրանի բարեկամ ժողովրդին Նովրուզի կապակցությամբ։ Հարգելի գործընկերներ, ես ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ բարեկամ Իրանի հետ Հայաստանի հարաբերությունները շարունակում են զարգանալ կայուն կերպով, ինչը մեր կառավարության տարածաշրջանային քաղաքականության առաջնահերթություններից մեկն է։ Պարբերաբար արդյունավետ շփումներ եւ փոխայցեր կան ոչ միայն մեր երկու նախարարությունների, այլ նաեւ բոլոր ճյուղային գերատեսչությունների միջեւ։ Իրանի հետ հարաբերությունների հարուստ օրակարգը ներառում է կյանքի գրեթե բոլոր բնագավառները՝ քաղաքական, տնտեսական, տրանսպորտային, էներգետիկ, կրթական, գիտական, մշակութային, եւ պետք է արձանագրեմ, որ այս բոլոր ոլորտներում մենք առաջընթաց ենք գրանցել եւ վստահ եմ, որ երկկողմ գործակցության խորացումը կկրի շարունակական բնույթ։